մարտելափակման մարտել չեմ պատասխանի հանգիս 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 Ջորջան թողի կանցնեմ բացեք էլի մի հատ մեջ բացեք ժողով դիպե Նիկոլ, շատը տանեմ Նիկոլ ջան։ Ջանը շաղը, ոչ էլ մրցես։ Միրոպե։ Կաբաս, զգուշեք, զգուշեք, ժողովուրդ։ Կենտրոնի դատարանի Ելույթում ժամը 12-ին կասեմ, ես ուզում եմ իդեմս ձեզ շնորհակալություն հայտնել բոլոր են մեր հայրենակիցներին, ովքեր կոչին արձագանքեցին եւ ներողություն եմ խնդրում, որ այսօր բոլորին չեմ կարող գնալ այցելել եւ ուզում եմ հույս հայտնել, որ չեք թրջվել եւ եթե նույնիսկ թրջվել եք, չեք հիվանդանա։ Ուզում եմ եկել եմ ասեմ, որ սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորով եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ ու դուխով Չեմ կարող հոստանամ որ դա։ Դե ես հնարավոր լիցավը տանեմ Նիկոլ Մերնեն ջան, խնդրեմ։ Հա, ասացիք լսեցելի, խնդրեմ։ Եղամ ժողովուրդ ջան, լավ եղեք, ձեր քրտվությամբ ես գնամ։ Նիկոլ, Նիկոլ, Նիկոլ։